Բարև ձեզ, հարգելի հեռուստատողներ, դուք դիտում եք Հորիզոնը։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հանդիպել է Եվրախորհրդարանի անդամ Վիոլա ֆոն Կրամոնտ Ռաուբադելի հետ։ Քնարկվել է տարածաշրջանի անվտանգային իրավիճակին առնչվող հարցերի լայն շրջանակ։ Անվտանգության խորհրդի քարտուղարը ներկայացրել է մեր տարածաշրջանում տևական խաղաղություն հաստատելուն միտված Հայաստանի մոտեցումները։ Կարևոր է, որ Հայաստանն ու Ադրբեջանը հավատարիմ մնան համաձայնեցված օրակարգին։ Տարածաշրջան կատարած այցից հետո ասել է Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոևո Կլարը։ Նա նշել է, որ Բաքվում և Երևանում քննարկել է համապարփակ կարգավորման ուղղված հաջորդ քայլեր և ակնկալում է, որ այս փոխգործակցությունը կհաստատվի ամսվա վերջին Բրյուսելում կայանալիք բարձր մակարդակի հանդիպման ժամանակ։ Սրան զուգահեռ պոլիտիկո-պարբերականը հղում անելով իր հաղփյուրներին հայտնել է, որ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հանցած շաբաթ օրենսդիրների փոքր խմբի տեղեկացրել է, որ Վաշինգտոնը առաջկա շաբաթներին չի բացառում Ադրբեջանի հնարավոր ներխուժումը Հայաստան։ Ըստ թերթի Բլինքենը ասել է, թե պետքարտուղարությունը ճանապարհներ է փնտրում Ադրբեջանին հաշվետու դարձնելու ու չի ծրագրում երկարաձգել 907 բանաձևի արգելքը։ Ուժի կիրառումը անընդունելի է Երևանի և Բաքվի միջև ուղիղ երկխոսությունը կարևոր նշանակություն ունի այս երկարատև հակամարտության կարգավորման համար, հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը, պատասխանելով պոլիտիկոյի հրապարակման վերաբերյալ Ամերիկայի ձայնի հարցին։ Միացյալ Նահանգները շարունակում է համագործակցել Հայաստանի և Ադրբեջանի առաջնորդների հետ ամենաբարձր մակարդակներում, ձգտելով արժանապատիվ և տևական խաղաղությանը, որտեղ հարգվում են բոլորի իրավունքները։ Ուժի կիրառումը անընդունելի է և ուղիղ երկխոսությունը կարևոր նշանակություն ունի այս երկարատև հակամարտության կարգավորման համար, նշում է պետքարտուղարության պատասխանի մեջ։ Գերատեսչությունը նշել է, որ Միացյալ Նահանգները աջակցում է Հայաստանի կառավարության ջանքերին մարդասիրական կազմակերպությունների հետ սերտ համագործակցությամբ օգնելու տեղահանվածներին ապաստան և հարմարավետություն գտնել Հայաստանում։ Պետքարտուղարությունը նաև նշել է, որ Բաքուն պատասխանատվություն է կրում խաղաղ բնակիչներին պաշտպանելու և բոլորի նկատմամբ մարդկային վերաբերմունք ապահովելու համար, ներառյալ նրանց, ում կասկածում է ռազմական գործողությունների մասնակցության մեջ։ Ադրբեջանը նաև պատասխանատու է, որ իր զինված ուժերը համապատասխան են միջազգային իրավունքին, ներառյալ միջազգային մարդասիրական իրավունքի, որը կարգավորվում է ռազմական գործողությունների իրականացումը, խաղաղ բնակչության պաշտպանությունը և ռազմական գործողությունների մասնակիցների նկատմամբ մարդասիրական վերաբերմունքը, ասվում է պետքարտուղարության պատասխանում։ Վերջին օրերին դարձյալ ակտիվորեն խոսվում է անկլավների մասին, թեմայի շուրջ Քրիստինե Հալագուլյանը զրուցել է քարտեզագետ Ռուբեն Գալչյանի հետ, ներկայացնենք հատված այդ զրույցից։ Խոսակցություն նորից բացվեց, երբ Ադրբեջանի նախագահ հայտարարեց 8 գյուղերի նկատմամբ հավակնությունների մասին։ Այդ ինչ 8 գյուղերի մասին է խոսքը։ Մի քիչ հետ գնանք, սկզբում Ադրբեջանի նախագահը միշտ անգամներ ասել է, որ անկլավները մեզ պիտի պատկանեն եւ այլն, քանի որ մեր տարածքներն են դրանք։ Իսկ ես վերադառնամ այն ժամանակ, որ խորհրդային Հարավստանը ստեղծվեց և արդեն մի քանի տարի երկգործություն ուներ, 1926 թվականի սովետական պաշտոնական քարտեզի վրա, որ այս քարտարավրը ցույց էր տրված, այս քարտեզը 26 թվականին է գծվել։ Առաջի երթին ուշադրություն գրավ տեսեք, որ այստեղ երկու երկրները, Ադրբեջանը և Հայաստանը, ներողություն Արցախը և Հայաստանը, ընդհանուր սահման ունես կապույտով գծված, միացած են իրար, միայն գետն է անցնում, բայց դա տարբեր խնդիր է, հետո Ադրբեջանը տարածքներ գրավեց Արցախից, որպեսզի հեռացնի սահմանից։ Բայց այս քարտեզի վրա, որ 26 թվականին անկլավ գոյություն չունի։ Առաջի հերթին անկլավները ստեղծվեցին, երկուսը հյուսիսում, ավելի դեպի Տավուշի շրջանում, այս վերջի երկու կարմրով նշված կետերը, երկու Տավուշի անկլավներն են, որոնց Վարխուդարլուն են և Ասկի Պարակոչեցյալը։ Հետո 39 թվականին նաև ստեղծվեց այս մյուսը, որը Տիգրանաշենն էր, որը Երասխի մոտ է գտնվում։
Սրանք հիմնվել են պարզապես քարտեզի վրա գծելով։ Այս ոչ մի անկլավ փաստաթուղթ չունի իր քարտեզի հետ միասին, որ ցույց է տալի այս հատարածքը տրվել է Ադրբեջանին։ Միայն քարտեզի վրա գծվել է խորհրդային միության շտաբի կողմից և ծրվել բոլորին։ Իսկ քանի որ Ադրբեջանը գիտեր, որ նրանք հիմնականում իրավական փաստ չունեն, որ տարածքներ իրենն են, երկու տարի առաջ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը այսպիսի մի հայտարարությունը վարաճեց, ասում է, եթե Հայաստանը ասում է, որ անկլավները իրենն են, ապա թող Հայաստանը մեզ փաստաթուղթ ներկայացնի, որ դա իրենն է։ Բայց չէ՞ որ այդ անկլավները գտնվում են Հայաստանի տարածքի մեջ, ոչ թե դուրս, ուրեմն Հայաստանին են պատկանում։ Եթե Ադրբեջանն ասում է իրենն են, ինքը պետք է փաստաթուղթը ներկայացնի, հիմնավորումը ներկայացնի, որ դա իրենն են, տրվել են որևէ ձևով իրեն։ Այդ բանը գոյություն չունի։ Եվ երկար ժամանակ անկլավներ խոսելուց հետո Ալիևը խոսքը փոխեց դարձնելով գյուղերի, 8 գյուղերի։ Իհարկե 8 գյուղերից 4-ը անկլավներն են, անկլավների մեջ գտնվող գյուղերն են, որը նույն խնդիրն է գալիս, այնտեղ իրավաբան կոչվում է հիմք չկա, որ Ադրբեջանինն են։ Հետո դրանից հետո գալիս է, ասում է, Ադրբեջանը բնակ են եղել։ Հետո դրանից հետո գալիս է մնացորդ, որ գյուղերը, որ անունը չկան, դրանք իրականում դատարկ տարածքներ են, որոշ դաշտեր են, բաներ են, որ պատերազմի արդյունքով 1993-94 թվականին Ադրբեջանը Հայաստանը գրավեց, քանի որ այդ տարածքները մխրճված էին Հայաստանից մեջ և անվտանգության տեսակետից այդ տարածքները հատում էին հայկական մայրուղիները։ Ընդհանրապես, հատկապես Տիգրանակերտը, Տիգրանաշենը տրված է այն մայրուղու վրա, որը Երևանից մեզ տանում են դեպի Գորիս, դեպի Արցախ, դեպի Մեղրի և այլն, և նստած է ուղակում մայրուղու վրա։ Այս քարտեզը Տիգրանաշենի անկլավի ավելի մարագրգիտ քարտեզն է։ Այստեղ տեսնում ենք ճանապարհը մայրուղին, որ Երևանից կարմիր գիծն է, Երևանից հասնում է Երասխ, Երասխից թեքվում է դեպի Հյուզիս, բարձրանում դեպի Բարձրունկ, դեպի լեռները բարձրանում, և ահա մի քանի կիլոմետր անց հասնում ենք Ադրբեջանին տրված այսպես կոչված անկլավին, Քերքի կամ Տիգրանաշեն անկլավին։ Դա հատում է ճանապարհը։ Իսկ ինչու է տեղադրվել այդտեղ, հայտնի չէ։ Ինչու է տեղադրվել, ինչպես որ նաև տեղադրվել է Բարխու-Դարլու անկլավը Հայաստանի մայրուղու վրա, որպեսզի Ադրբեջանին տրվի Հայաստանի մայրուղիների հսկողությունը։ Նույնը կատարվել է ճանապարհների դեպքում ուրիշ տեղերում, դրա մասին էլ կարող ենք հետո անդրադառնալ, բայց եթե այս տարածքը տրվի Ադրբեջանին, որը հիմք չունի տալու, տրվելու, եթե օրերից մի օր տրվի, ուրեմն ճանապարհը կփակվի։ Վարչապետն ասաց, որ դրա տարբերակը կա, ուրիշ ճանապարհ կա, որ կարող ենք ուրիշ շրջանցել այդ բանը։ Այո, ճիշտ է, կա, այս կանաչ գծով գծված ճանապարհն է, որը սակայն գյուղական ճանապարհ է, այնքան նեղ ճանապարհ է, որ բացի մասնավոր ավտոներից բեռնատարները և մեծ ավտոբուսներն ու նավտատար մեքենաները չեն կարող անցնել դրանով։ Այդ ճանապարհը պիտի լայնանա, պիտի փոխվի ուղին, քանի որ փոքր գյուղերի մեջից է անցնում մի քանի տեղ։ Տարբերակը չկա։ Ուրեմն հիմնականում կարևորն է, որ մենք պահպանվենք այն սկզբունքը, որ դա առանց որևէ օրենքի, առանց որևէ հիմնավորման տրվել է Ադրբեջանի, ուրեմն Ադրբեջանին չի պատկանում։ Հողվարչապետ Տիգրան Խաչատրյանը ամփոփել է անցած շաբաթվա ընթացքում հումանիտար կենտրոնի կողմից իրականացված աշխատանքները, կառավարության այն գործողությունները, որոնք ուղղված են Արցախից բռնի տեղահանված անձանց հումանիտար խնդիրների լուծմանը։ Մենք շարունակում ենք աջակցություն ստանալ մեր միջազգային գործընկերներից, որոնք տարբեր ձևաչափերով օգնում են Հայաստանի Հանրապետության կառավարությանը բռնի տեղահանված անձանց առաջնային կարիքները հոգալու հարցում։ Այդպիսի դրամական աջակցության խոստումներ արդեն տրվել են բազմաթիվ երկրների կառավարությունների կողմից, ինչպես նաև միջազգային կազմակերպությունների կողմից, մասնավորապես երեկվա դրությամբ ըստ հայտարարությունների ավելի քան 35 միլիոն եվրո
օգնություն կտրամադրվի տարբեր կառավարությունների եւ միջազգային կազմակերպությունների կողմից Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջոցով, ինչը նշանակում է, որ այդ միջոցները Կարմիր Խաչի միջազգային կոմիտեին հատկացվել են երկրների կառավարությունների կողմից, հատկապես Հայաստանում բռնի տեղահանվածների կարիքները հոգալու համար։ Եվս 35 միլիոն եվրո այլ եղանակով է հատկացվել, դրանցից 15 միլիոն եվրոն կհատկացվի բյուջետային աջակցության եղանակով Հայաստանի Հանրապետության կառավարության գանձապետական հաշվին, իսկ մնացած միջոցները զարգացման գործակալությունները իրենց կողմից Հայաստանում գտնվող ներկայացուցչությունների միջոցով կուղեն նույն կարիքների կամ խնդիրների լուծման համար։ Նաև որոշակի դեպքեր ունենք, երբ այդպիսի հումանիտար օգնություն ստացվում է տարբեր բեռների ձևով, եւ այս նույն երկու շաբաթների ընթացքում մենք ստացել ենք արդեն ավելի քան 100 տոննա մարդասիրական բեռներ, որոնք որ բաշխվում են ըստ մարզերի, մարզերում գտնվող մեր հայրենակիցների սննդի, առաջնային անհրաժեշտության, այլ ապրանքների կամ այլ իրերի կարիքները հոգալու նպատակով։ Ունենք ավելի քան 1200 կամավորականներ, որոնք աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության հարթակում գրանցված լինելով արագորեն արձագանքում են մեր ցանկացած հարցի, օգնում են մեզ, որ մարզերում առավել լավ պատկերացնենք, թե ինչպիսին են այն առաջացող խնդիրները, որոնք վերաբերում են բռնի տեղահանվածների օրվա խնդիրներին, եւ այդ տեղեկությունները մենք օգտագործում ենք արձագանքելու եւ առաջացող խնդիրները արագորեն կարգավորելու համար։ Ուզում եմ հատկապես շնորհակալություն հայտնել կամավորականներին, ընդգծել, որ իրենց աշխատանքը եւ անկախ աչքը շատ կարեւոր է եղած խնդիրները շուտ նկատելու եւ դրանց համապատասխան գործողություններ կատարելու եւ որոշումներ կայացնելու համար։ Մենք խնդրում ենք, որ այս նույն ուշադրությամբ շարունակվի աջակցությունը նաեւ առաջիկա շաբաթների ընթացքում, մեր շատ հայրենակիցներ շարունակելու են տեղից տեղ տեղափոխվել, ընտրել իրենց արդեն միջնաժամկետ բնակության վայրերը, եւ հնարավոր է, որ նոր խնդիրներ կառաջանան։ Մենք իհարկե պատրաստ ենք մեր մարզպետարանների եւ բնակավայրերի հումանիտար կենտրոնի աշխատակիցների աջակցությամբ խնդիրները հնարավորինս արագ եւ օպերատիվ ձեւով կարգավորել, բայց եթե կլինեն դեպքեր, երբ որ մենք կնկատենք կամ մեր կամավորականները կամ հասարակական կազմակերպությունները, որոնք նույն հարցում աջակցում են, նկատեն այդ խնդիրները ավելի շուտ, քան մենք ենք նկատում, դա մեծ օգնություն կլինի մեզ համար, այդ տեղեկությունը, որ մենք արագորեն արձագանքենք։ Մենք շարունակում ենք մեծ ուշադրությամբ հետևել առաջացող խնդիրներին, իհարկե նաև շարունակում ենք այդ խնդիրներին համապատասխան նոր աջակցության ծրագրեր մշակելու եւ դրանց ուղղությամբ մտածելու համար։ Շատ դրամաբանական է, որ մենք այս երկու շաբաթները պետք է օգտագործենք հատկապես առաջացող առաջին անհրաժեշտության որոշումները կայացնելու ուղղությամբ, բայց արդեն ժամանակն է, եւ ես ուզում եմ տեղեկացնել, որ մենք նաեւ աշխատում ենք այդ ուղղությամբ, որպեսզի միջին ժամկետ կամ երկարաժամկետ անելիքների ուղղությամբ հստակեցնենք, թե որոնք են լինելու մեր աջակցության ծրագրերը, եւ դրանց մանրամասները առաջիկայում մանրամասնորեն կներկայացվեն նաեւ թե կարծիքներ լսելու եւ թե նաեւ որոշումները ավելի ճիշտ ուղղության մեջ դնելու համար։ Հումանիտար կենտրոնը հետևել է յուրաքանչյուր գործընթացին, ահազանգերին, եւ մենք փորձենք յուրաքանչյուր խնդրի հետևից գնալ եւ տալ համապատասխան պարզաբանումներ։ Աշխատելու ենք հաջորդ շաբաթ նույն ռեժիմով, յուրաքանչյուր օր ժամը 16:00-ին միանալու ենք հումանիտար կենտրոնին ուղիղ եթերում։ Իսրայելի զինված ուժերը ծրագրում են հարձակվել Գազայի վրա ցամաքային, օդային և ծովային ճանապարհով, այս մասին նրանք հայտարարել են շաբաթ երեկոյան, չճշտելով ժամկետներ կամ այլ մանրամասներ։ Իսրայելի վարչապետ Նաթանյահուն շաբաթ օրը առաջնագծում գտնվող զորքերին ասել է. «Գալիս է հաջորդ փուլը»։ Իսրայելի բանակի մամուլի ծառայությունը հայտնել է, որ իսրայելական բանակի հաշվարկներով մոտ 500,000 մարդ լքել է Գազայի հատվածի հյուսիսային մասը։ Գազայում շարունակվում են հավիահարվածները, հրետանային հարվածները և ցամաքային գործողության նախապատրաստությունը։ Ավելի քան 1400 մարդ սպանվել է Իսրայելում մեկ շաբաթ առաջ, երբ Համասի գրոհայինները հատել են ցամարը։ Գրոհել իսրայելի տարածքում գտնվող քաղաքացիական և զինվորական օբյեկտներ։ Գազայի հատվածում իսրայելական հարվածների հետևանքով ավելի քան 2450 մարդ է զոհվել, հայտնում են Գազայի իշխանությունները։ Այսօր Հայաստանի կառավարության կողմից կազմակերպվում է Թել Ավիվ-Երևան հատուկ չվերթ, համտանգության ապահովման նկատառումներից ելնելով մեր քաղաքացիների և նրանց ընտանիքների անդամների Հայաստան կամավոր տեղափոխման աջակցելու նպատակով։ Այս մասին տեղեկացնում են արտաքին գործերի նախարարությունը, իսկ նշենք, որ չվերթում ներառված անձանց ցանկը կազմվել է Իսրայելում Հայաստանի դեսպանություն և Հայաստանի արտգործնախարարություն ներկայացրած դիմումների հիման վրա։
ըստ դիմելու ժամանակագրության երեխաների առկայության եւ ընտանիքի ինչը բաժանելու սկզբունքով։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը այդ թվում Իսրայելում Հայաստանի դեսպանության միջոցով հետևում է իր ավճակի զարգացումներին եւ ըստ անհրաժեշտության կձեռնարկի լրացուցիչ քայլեր։ Նաեւ հայտնում ենք, որ այս պահի դրությամբ ռազմական գործողությունների հետևանքով դժոխների շրջանում հայաստանի քաղաքացիների եւ հայերի առկայության վերաբերյալ տվյալներ չկան, ասված է Հայաստանի արտաքին գործերի նախարարության տարածած հաղորդագրության մեջ։ Դիտեք եւս մեկ տեսանյութ, կհանդիպենք ժամը 15-ին։ Հոկտեմբերի 13-ին Meridian Expo կենտրոնում մեկնարկած Digitech Expo տեղեկատվական տեխնոլոգիաների ցուցահանդեսին 3D ռոբոտը Orion-ը ինովացիոն, ինտերակտիվ եւ յուրօրինակ միջոցով այցելուներին ուղեկցում է նորարարական տեխնոլոգիաների զարմանահրաշ աշխարհ, պատմելով Ռոստելեկոմի Հայաստանում նման չունեցող տվյալների մշակման կենտրոնի գործառույթների եւ հնարավորությունների մասին։ Դայրանձ ընդհանրում է խոշորագույն տվյալների մշակման կենտրոնը Հայաստանում, առաջինը Tier 3 միջազգային չափորոշիչին համապատասխանող եւ մեր երկիրը դարձնելու է այլ ավելի տեխնոլոգիապես զարգացած երկիր։ Սարքավորումների եւ ենթակառուցվածքների ուսալիության բարձր ստանդարտներով կառուցվող տվյալների մշակման կենտրոնում առավելությունները շատ են։ Կենտրոնը կապահովի տվյալների կրկնակի պատճենում, կսնվի էլեկտրամատակարարման երկու ենթակայանից, կունենա հովացման պաուստային համակարգ, սպասարկման եւ թարմացումների ժամանակ էլ կապահովի անխափան աշխատանք։ Առաջին հերթին մատուցելու ենք կամպային ծառայություններ եւ մրցակցելու ենք համաշխարհային գիգանտ ընկերությունների հետ։ Տվյալները պահպանվելու են մեր երկրի տարածքում, հասանելիությունը դեպի այդ տվյալներ լինելու է ավելի անվտանգ եւ ավելի արագ։ Ռոստելեկոմ Հայաստանի այս հավակնոտ նախագծի շրջանակում նախատեսված է կառուցել ավելի քան 200 դարակաշար։ Այն կլինի Հայաստանում ամենամեծ տվյալների մշակման կենտրոնը, որը կապահովի տվյալների անվտանգ մշակում, պահպանում մեծ եւ փոքր բիզնեսի, ինչպես նաեւ պետական կառույցների համար, հնարավորություն տալով նաեւ խնայել թանկարժեք սարքավորումներ ձեռք բերելու եւ դրանց սպասարկման համար անհրաժեշտ հսկայական գումարները։ Կառույցը տեղակայված է Աբովյանում, Երևանից ընդամենը 16 կիլոմետր հեռավորության վրա, որի ռազմավարական դիրքը ապահովում է հարմարավետություն եւ արագ հասանելիություն, ինչպես տեղական, այնպես էլ միջազգային հաճախորդների համար, տրամադրելով ամենատարբեր լուծումներ, ներառյալ ամպային ծառայություններ։ Մեր հաճախորդները հնարավորություն կունենան տեսահասկման ծառայությունից օգտվելու եւ նաեւ անալիտիկա ստանալու, նաեւ access monitoring համակարգը, որը կիրառելու ենք նաեւ մեր տվյալների մշակման կենտրոնում։ 2024 թվականի գարնանը գործարկվող այս սուսալի ենթակառուցվածքը հաճախորդի համար կապահովի անխափան հասանելիություն տվյալներին եւ սպասարկում 24/7 ռեժիմով։ Շանթերուստ անգերություն, Հորիզոն։